Հայաստանի պաշտպանության նախարարը զոհվածների հիշատակի օրը եղել է Մուխարտգվերդիի եղբայրների գերեզմանատանը։ Այս մասին տեղեկություն է տարածում պաշտպանության նախարարության մամուլի ծառայությունը։ Իրակլի Չիկովանին հարգանքի տուրք է մատուցել զոհված հերոսների հիշատակին և շնորհավորել նրանց ընտանիքի անդամներին Սուրբ Զատիկի հրաշալի տոնի կապակցությամբ։ Եղբայրների գերեզմանատանը ներկա են եղել նաև պաշտպանության բանակի բարձրաստիճանայրեր։ We'll be right back.